Սիրում եմ, բայց ոչ չեմ սիրում։ Հայրենի գյուղն ու հողը սիրելով սահմանից ուղիղ գծով 500 մետր հեռավորության վրա է ապրում Ծերունյանների բազմանդամ ընտանիքը։ Չնայած տունը սահմանագծին շատ մոտ է, սակայն այս փաստը ամենատարեցից մինչև ամենակրտսեր։ Ընդամենը իրողություն է, ուրիշ ոչինչ։ Կյանքի բնականոն ռիթմով, խաղաղասիրությամբ ու խիզախությամբ ապրում են, արարում, հող մշակում ու սահման պահում։ Ուզում եմ չեմ գյուղից մի տեղ լակեմ, հողս մշակեմ, ընտանիքը պահեմ, երեխաներս պահեմ։ Գյուղն էլ պաշտպանեմ, ցավը տանամ, խի եմ վախում, հիմա թուրքը մնձանի վախ է էլի։ Թուրքի հետ կրակոցները առհամարում ենք, ազատման են գալիս։ Ծերունյաններից ոչ շատ հեռու Ոսկանյանների տունն է, որդիներով, թոռներով ու ծորներով այստեղ գյուղի ամենատարեց բնակիչներից մեկն է ապրում՝ Սուսանբար տատը։ Թշնամու անկանոն կրակոցների մասին լսելիս ու խոսելիս կես կատակ միայն նշում է։ Մենք այնքան կրակ են իրանք էլ զայր, մենք վախում չենք։ Գյուղատնտեսական տարին Չինարիում բերի է, համայնքի ղեկավարն ուրախությամբ է փաստում։ Այս տարի թզի բերքն ու մթերման գործընթացն աննախադեպ են։ Այսօր վատրությամբ շուրջ 70 տոննա արդեն արտահանել են, ու մարդիկ առավոտից մինչև երեկոս զբաղված են այդ գործերով։ Նոր քիչ առաջ ներքևում արդեն տրակտորներ վարանում, նախապատրաստում են նավաշտանացանի ցանքի համար, այնպես որ սովորական կյանքը մեր գյուղական կյանքով ապրում ենք սահմանի վրա։ Գյուղատնտեսական աշխատանքներին մեծ ոգևորությամբ ամբողջ գյուղն է ներգրաված, ինչն ըստ համայնքի ղեկավարի եւս մեկ անգամ վկայում է։ Սահմանամերձ Չինարին կենսունակ բնակավայր է եւ որևէ մեկը գյուղը լքելու մտադրություն չունի։ Այս գյուղում ապրող ցանկացած անձ դա հայրենասեր է։ Ինքը ազգի նվիրյալ ազնվորությունը, որ կպած է իր հողին, իր օջախին եւ ապրում այստեղ։ Հակառակորդի անկանոն կրակահերթերը սահմանամերձ Չինարիում վաղուց արդեն սովորական երևույթ են դարձել, սակայն թե կրակահերթերից առաջ եւ թե հետո այստեղ խուճապային տրամադրություն երբեք չի տիրում։ Սահմանն ապահովող հուսալի ձեռքերում է սահմանամերձ համայնքը մարտունակ ու մարտնչող։ Հայրենի հողի նվիրվածությունն էլ օրինաչափություն է յուրաքանչյուր չինարեցու համար։ Անտառածածկ այս ճանապարհը Չինարիից դեպի մոտակա մարտական հենակետեր է տանում։ Փխրուն խաղաղության բաժանարար գիծն ու հակառակորդի խրամատները գյուղից շատ հեռու չեն, սակայն ցամանագծում յուրաքանչյուր շարժ հայ դիրքապահների նշանառության թիրախում է։ Ինչ պետք ազգոնենք, ու պետք է հասկանանք, որ ամ ցանկացած ժամանակ հնարավոր է հակառակորդը ուզենա խոցել։ Հակառակորդի շարժը դիտարկվում, զեկուցվում է, մշտապես լինում ենք ուշադիր, զգոն, գիշեր թե ցերեկ։ Տրամադրությունը միշտ մարտական է, ու մենք զգում ենք մեզ այս ամբողջ դերտորի այս ծարեր ձորերի տերուտ իրականը։ Կապի եմ։ Խրամատում բոլորը փորձառու պայմանագրայիններ են Չինարիից ու Հարևան գյուղերից, այդ մասին հատկապես դիրքապահները մեծ հպարտությամբ են խոսում։ Կրկնակի զգուշությամբ ու զգոնությամբ սահմանն անառիկ պահելու առաքելությունն են կատարում, ապահովելով թիկունքում գտնվող իրենց ընտանիքների ու համագյուղացիների անվտանգությունը։ Սահմանում ձիգ կանգնած ենք, ցանկություն ենք կատարում մեր գործը, շատ հպարտ ենք մեր գործի համար։ Հզոր հավատով աստուորենության միշտ պատրաստ ենք մարտին։ Անտարային բարդ տեղանքով ու հակառակորդի հենակետերի մոտ լինելով պայմանավորված դիրքապահների ծառայությունն այստեղ օրվա բոլոր ժամերին խիստ կանոնակարգված է, սակայն անկախ դժվարություններից դիրքապահները սահմանի պաշտպանությունը կատարում են գերազանց, մարտական խնդիրը անթերի, ամեն պահի ու միշտ պատրաստ բաժիչ հակահարված տալու հակառակորդին։ Պատրաստ եմ մարտի։ Տեղանքին 100% ազնակազմ տիրապետումը։ Գիշերային ժամերին, ցերեկային ժամերին ցանկացած պարապմունք կատարում ենք, ցանկացած ու էլ թույլ տալի, որ ամեն ժամ, ամեն րոպե ավելի կատարելագործում ենք, ավելի պատրաստենք, որպեսզի մրսահմանը պինդլի։ Հաշվի առնելով տեղանքի առանձնահատկություններն ու զինծառայողների անվտանգությունն ապահովելու առաջնահերթությունը, հենակետում ինժեներական ու ամրաշինական աշխատանքները երբեք կանգ չեն առնում։ Ամրացվում են խրամուղիները, կառուցվում են նոր թաքստոցներ ու կրակակետեր։ Լայնածավալ մասշտաբով իրականացվում են ինժեներական աշխատանքներ, նպատակն այն է, որ յուրաքանչյուր մարտական դիրք ավելի ինժեներական առումով լինի ավելի ամուր, ավելի կայուն, որը բերում է մեր զինծառայողների անվտանգությունը։ Բոլոր մարտական հենակետերում տեղադրված են տեսադիտարկման համակարգներ, ցերեկային, գիշերային, ինչպես նաև անհատական գիշերային տեսանության սարքեր։ Զորամասի հրամանատարը մարտական հենակետ հաճախ է այցելում, անձամբ ծանոթանում կատարված ու ընթացիկ աշխատանքներին։ Գնդապետ Թադևոսյանի վստահեցումն է, հենակետում յուրաքանչյուրն իր խնդիրը պատասխանատվության մեծ գիտակցումով է կատարում, ինչի մասին նաև հաճախակի ու հանկարծակի ստուգումների արդյունքներն են վկայում։ Ծառայողն է լիարժեք տիրապետում են իրենց կցված զենքին, լիարժեք տիրապետում են մարտ վարելու հմտություններին, և համոզված եղեք, որպես զորամասի հրամանատար հավաստիացնում եմ, որ զինծառայողները պատրաստ են ցանկացած ոտնձգու հակառակորդի արժանի պատասխան տալու։
Չընդհատվող հրամատային աշխատանքների մասն է կազմում նաև դիրքապահների կենցաղի բարելավումը։ Սա եւս մեկ ու կարևոր ցուցիչ է առաջնագծում մարտական ծառայության պայմանները անվտանգությանը զուգահեռ որակական նոր նշաձողի հասցնելու համար։ Հովհանես Պարաշյան, Արամ Սիմոնյան, Զինուշ։